Այն որ տենց բան են ասում, է, չկա, չկա, մի հատ էլ շորտ նկարեմ ու դրսից կնկարեմ։ Էս էլ շորտ է, էս էլ արևի լույսը, էս էլ այդ չքնաղությունը, որ սկսում է դուրս գալ հատուկ մաքրումների միջոցով։ Հատուկ մաքրումների անհրաժեշտությունը ոնց է հայտնվում մարդու կյանքում։ Երբ որ մարդը գիտում է, գիտակցում է, հա, գիտում է, շատ լավ բան ասացի, թե որ իր կյանքում ինչ որ մի բան հաճախ ծուռ է գնում, որովհետև մարդիկ են հանդիպում, ճիշտ մարդիկ են, լավ մարդիկ են, առաջի անգամներ լինում է, որ ոչ թե սխալ մարդիկ են, էլ ճիշտ մարդիկ են, ու տենց ուժեղ դասեր են տալիս, էլ ասում ես շնորհակալություն սխալ դասերի համար, ու տենց շնորհակալությունը սկսում է ավելի ճիշտ մարդիկ բերել, հա։ Ու եթե պատասխանատվությունն ու հոգսը շատ է ժամանակին վերցված լինում ու կապերը կտրված չի լինում, պարզ է, որ հոգսը պետք է հասնի թվացյալ կործանարար մակարդակների։ Այդ ժամանակ տենց հայտնվում են էլի խնդիրներ, որոնք որ ընկերների, հարազատների, մտերիմների աջակցությունն են պահանջում։ Հետո այդ, երբ որ այդ խնդիրները լուծելու ժամանակն է գալիս, կան հերոսներ, իսկական հերոսներ, կան հերոսանալու ցանկություն ունեցողներ ու կան տենց անձնավորություններ, որ լուռ օգնում են, հա, տենց մարդիկ կան աշխարհում։ Մարդիկ կան ընդհանրապես անծանոթ անում են, էներգիա են դնում, մարդիկ կան տարերային են օգնում, բայց օգնում են, հա։ Այս օգնել ինչի մասին է, շնորհակալության, որ մեզ տարբեր ձեռներով արարչությունը, քվանտային դաշտը օգնում է։ Այս պատկերացրեցինք։ Հիմա անցնենք մի քիչ էլ առաջ։ Մեզ ընդամենը պետք է ստամոքսը կարգավորել, ովքեր չեն կարող, թող կարողանան, եւ լեղին կարգավորել։ Այն վայրի, վայրագ ձևով, որ մենք սնվում ենք, տեղ լեղի չի կարող ապրի։ Մանրամասները էլ որ այսքանն է, մնացած բաները դեռ պիտի հետևեք։ Դեռ պիտի հետևեք։ Շորթերը նայվում է դրա համար։ Մի հատ էլ կարճ երևի կնկարեմ։ Ու սենց նոր երկարն եմ նկարել, եթեր եմ նկարել։ Մինչ հանդիպում, սիրելի հետևորդներ ջան։